Լավ, օգտվելով առիթից ձեզ առաջին հարցը ես տամ, այսինքն եթե կարիք լինի կառավարության պահուստային ֆոնդից, որը այսպես ձևակերպենք մոտ 1500%-ով ավելին է, քան 21 թվականի համար էր նախատեսված, այդտեղից հատկացումներ են լինելու առողջապահությանը կովիդի խնդիրները լուծելու համար, ճիշտ հասկացա, այսինքն ըստ էությամբ որևէ կանխատեսում դրված չէ այս բյուջեի հիմքում և ըստ անհրաժեշտության գումարները փոխանցվեն, որպեսզի խնդիրը լուծվի։ Շնորհակալ եմ, պարոն Պապոյան, կարճ պատասխանը այո, մենք 2022 թվականի պետական բյուջեում զգալի գումար որպես պահուստային ֆոնդի համար ֆինանսավորման աղբյուր նախատեսել ենք ի սկզբանե, իհարկե մենք 2021 թվականի ընթացքում էլ ենք պահուստային ֆոնդը պարբերաբար համալրել տարբեր ծախսային տողերով ընթացքում նկատվող խնայողությունները վերաբաշխելու արդյունքում, այսինքն երբ որ դուք համեմատություն եք կատարում տարեսկզբի նկատմամբ, 2021-ը շատ առանձնահատուկ տարի է եղել, ես չէի ցանկանա 2021-ի դժվարությունների հիմքով համեմատականներ կատարել, բայց ուզում եմ շեշտել, որ մենք 2022-ի պետական բյուջեի մասն օրենքի նախագիծ ներկայացրել ենք ազգային ժողով պահուստային ֆոնդի զգալի գումարով և տարվա ընթացքում առաջացող բոլոր կարիքները, որոնք ի սկզբանե հնարավոր չէր կանխատեսել և պլանավորել ճիշտ գումարներով, ֆինանսավորելու ենք այդ աղբյուրի հաշվին։ Շնորհակալ եմ։